Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման ու քնչական դեպարտամենտների կողմից իրականացված ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարութային գործողությունների արդյունքում պարզվել է, որ մի խումբ անձինք շահադիտական նպատակով երկու եւ ավելի անձանց անօրինական միգրացիան կազմակերպելու դիտավորությամբ նախնական համաձայնության գալով Երևան քաղաքում գործող տուրիստական տարբեր գործակալությունների ղեկավար կազմերի եւ այլ անձանց հետ կատարելով դերերի բաշխում յուրաքանչյուր անձի հաշվարկով մինչև 25,000 ԱՄՆ դոլարի դիմաց կազմակերպել են Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների անօրինական մեկնումը տարածիկ երկրներով Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այդ նպատակով մեկնող անձանց անվամբ պատրաստելով տարածիկ երկիր մուտք գործելու եւ այնտեղ գտնվելու պատշաճ թույլտվություն ստանալու համար իրավասում արմիններ ներկայացվելիք, աշխատանք ունենալու, աշխատավարձի չափի, այլ եկամուտների, մեկնող անձանց մերձավոր ազգականների մահվան վերաբերյալ կեղծ փաստաթղթեր, որոնք ներկայացվել են Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում գտնվող իրավասում արմիններին։ Նախաքննության ընթացքում քրեական վարույթի շրջանակներում անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակարաններում, ավտոմեքենաներում, ինչպես նաև տուրիստական գործակալությունների գրասենյակներում կատարված խուզարկություններով հայտնաբերվել եւ վերցվել են բազմաթիվ կեղծված փաստաթղթեր, փաստաթղթերի դատարկ ձևանմուշներ, օտարերկրյա պետություններ անօրինական մուտքի թույլտվություն ստացած մի քանի տասնյակ քաղաքացիների կողմից վճարված գումարների վերաբերյալ գրառումներ պարունակող նոթատետրեր, անօրինական միգրացիայի արդյունքում Հայաստանի Հանրապետության մեկնած քաղաքացիների անձնագրերի, օտարերկրյա մուտքի վիզաների լուսանկարներ, անօրինական միգրացիայի կազմակերպման ընթացքի վերաբերյալ ձայնային հաղորդագրություններ պարունակող բջջային հեռախոսներ։ Նախաքննության ընթացքում հանցավոր խմբի անդամներից 4 անձ անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածով ձերբակալվել է եւ քրեական վարույթով ձերբերված փաստական տվյալների հիման վրա հսկող դատախազի կողմից որոշում է կայացվել վերջիններից նկատմամբ անօրինական միգրացիայի կազմակերպման, ինչպես նաեւ կեղծ փաստաթղթեր պատրաստելու, օգտագործելու, նշված հանցանքներին օժանդակելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քնչական անդրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները հանցավոր սխեմայում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու եւ նրանց նկատմամբ քրեաիրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ We'll be right back.